ԱՊՀ, կենտրոնական եւ արևելյան Եվրոպայի երկրների բանկային միությունների առաջին դեմքերը առաջին անգամ են Երևանում քննարկում ֆինանսական համակարգերի մարտահրավերները։ Հայաստանի բանկերի միությունը միջազգային բանկային խորհրդի լիիրավ անդամ է, ընդամենը 1 տարի։ 27 երկրների բանկային ասոցիացիաները համակարգող խորհրդի նիստը Ռուսաստանի առաջարկով գումարվեց Երևանում։ Ադրբեջանի բանկերները եւս հրավիրված են եղել, բայց չեն եկել։ Մենք հավաքվել ենք, որ քննարկենք տնտեսական ճգնաժամի հետևանքները ԱՊՀ-ում, կենտրոնական եւ արևելյան Եվրոպայի երկրների բանկերում ավելացել են խնդրահարույց վարկերը։ Հայաստանում չվերադարձված վարկերի տեսակարար կշիռը մոտ 10% է կազմում։ Միջազգային բանկերները ցուցանիշը տագնապալի չեն համարում։ Նրան զարմացնում է, որ մինչև 2017 թվականը Հայաստանի յուրաքանչյուր առևտրային բանկ պետք է ապահովի նվազագույնը 30 միլիարդ դրամի կամ 64 միլիոն դոլարի կապիտալ։ Ռուսաստանի բանկերը օրինակ սահմանափակվում են 5 միլիոն եվրո կապիտալով։ Հայաստանի բանկերի միության ղեկավարի ելույթը արտասահմանյան բանկերներին ավելի է զարմացնում։ Սամվել Ճզմաչյանի խոսքով 19 առևտրային բանկերից կեսը արդեն այսօր ունի 30 միլիարդ դրամից ավելի կապիտալ։ Կարծում եմ, մինչև տարվա վերջ, եթե հիմա մենք ունենք 19 բանկ, արդեն 17-18-ը կմնա։ Բանկերները քննարկում են ազգային արժույթները արժեզրկումից փրկելու բանաձևերը։ Վերջին 1 տարում դոլարի արժևորումից ԱՊՀ-ում ամենաշատը տուժել են Ադրբեջանը, Ղազախստանը եւ Ռուսաստանը։ Արժեզրկումը հասել է 50%-ի։ Միջազգային բանկերների գնահատմամբ Հայաստանի դրամը կտրուկ ցնցումներ չունեցավ։ Չեմ տեսնում պատճառ, որը կարող է հանդիսանալ հետևանք հայկական դրամի անկմանը այս տարի զգալի չափով այդ առումով։ Ես չեմ տեսնում։ Բանկերները քննարկում են ֆինանսական օրենսդրությունների ներդաշնակեցման հարցը, քանի որ մինչև 2025 թվականը Եվրասիական տնտեսական միության տարածքում պետք է ձևավորվի միասնական ֆինանսական շուկա, որի կենտրոնը կլինի Ալմաթիում։ Подготовительная работа, она уже проводится. Նախապատրաստական աշխատանքները Ղազախստանում արդեն ընթանում են։ Մինչև 2025 թվականը պետք է ներդրվի նաև ԵԱՏՄ միասնական արժույթ։ Եթե Եվրամիությունը եվրոն ներդրեց տասնյակ տարիների ընթացքում, ապա մենք ունենք ընդամենը 10 տարի։ Վստահ ենք, որ այն կլինի դոլարին, եվրոին եւ յուանին հավասարազոր արժույթ։ Բայց դրանից հետո ինչպես կշահագործվեն ԵԱՏՄ երկրների ազգային արժույթները, հարց է, որը պետք է լուծվի քաղաքական դաշտում։ ԵԱՏՄ երկրները նախատեսում են եկող տարվանից ավելացնել առևտրաշրջանառությունը եւ փոխադարձ առևտրում վճարումները կատարել ազգային արժույթներով։ Բանկերները արդեն հաշվում են յուրաքանչյուր երկիր, որքան գումար կխնայի։ Լիլիթ Ասլանյան, Վանավակյան, ժամադրատվական։